Ժամանակը ցույց է տվել, որ երկիջ դառնալու ցանկություն եւ երազանք ունեն շատերը, անկախ տարիքից եւ մասնագիտությունից։ Լսումներին կարելի է հանդիպել խոհարարեմ, օպերատորեմ, ես մանկավարժեմ, ապակա ծրագրավորող եմ, ապակա ատամնաբույժեմ։ Սովորում եմ Երևանի Պետական Համասարանի Հայ Բանասիրության ֆակուլտետի երկրորդ կուրսում։ Սովորում եմ ռեժիսուրայի բաժնում։ Ես սպարում եմ։ Այս տարի ավարտում եմ մանկավարժական համալսարանի ֆիզիկայի բաժնը։ Ֆիզիկոս եք։ Այո։ Եվ ֆիզիկայի ո՞ր գծով եք գնալու։ Ավարտելուց հետո մտադիր եմ ընդունվեմ կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտ։ Լավ ֆիզիկայի գիծա։ Երկում եք, պարում եք, խաղում եք ֆուտբոլ։ Երկում եմ, մասնակցում եմ նաեւ սերիալների էպիզոդիկ նկարահանումներին։ Իսկ անում եք ինչ որ ես չեմ անում կյանքում։ Իսկ անում եք ինչ որ ֆիզիկայի հետ կապ չունի։ Այո։ Լավ, ինչ եք երկելու այսօր, Մովսես։ Դիկապուայի հայտնի ստեղծագործություններից Օսոլե Միո։ Այս է ֆիզիկայի, այս հասկանում։ Արևի մասին։ Ծանրության ուժը։ Այո։ Արևի մասին ասեմ մոլեկուլներից։ Հայկական երկնային մարը։ Ես քիչ եմ վերել ապացույցների համար։ Lava jour. Hã? Dopo una tempesta, l'aria fresca, parecchia una festa. Açken lav. Che bella cosa la giornata al sole. Ma nato sole, più bella è ne. Միշեցի, որ մի հատ էլ ֆիզիկոս ունենք, ինքն էլ իտալերեն երգում, փաստորեն։ Երդասական, այո։ Այո, նեոպոլիտանական երգերը ֆիզիկոսները շատ են սիրում, նեոպոլիտանական երգերը։ Այստեղից հետևություն, որ երաժշտությունը օգնում է ֆիզիկային, քիմիային, մաթեմատիկային, բայց ինչ չի օգնել։ Չէ, այստեղից հետևություն, որ ֆիզիկոսները Հայաստանում զբաղմունք չունեն։ Եվ սկսում են երկել, որովհետև վաղուց դաշան բան ասեցի դու։ Բոլոր ինստիտուտները փակվել են, ֆիզիկայի ռոկեն միացրա, չէ՞, գործի շատ։ Բոլոր գործարանները փակվել են, որտեղ կարող են ինչ անեն մարդիկ երկում։ Լավ, անցնենք երկելուն երևի թե, բայց դու հարց չունեիր։ Հա, ի՞նչ կապ ունեն օրինակ մոլեկուլները ֆիզիկայի հետ։ Այսօր ձեր ձայնի մոլեկուլները այնքան խիտ չէին, որ պիսի ձուլվեին ատոմները, մոլեկուլները դա քիմիա, ատոմները։
Ինքը ֆիզիկոս է։ Եթե ասես ատոմները։ Բայց տարբերություն կա, հավատա, հավատա էմի, տարբերություն կա։ Ինչ կապ ունեն օրինակ մոլեկուլները ֆիզիկայի հետ։ Մոլեկուլները ֆիզիկա են։ Գոր։ Լավ, Պաստորը Մովսեսներ, իսկ քիմիայի հետ կապ չունեն մոլեկուլները։ Մոլեկուլները կապ ունեն։ Ավելի շատ քան ֆիզիկայի, քան մի քանի հաղորդում առաջ։ Ճիշտ ասած չեմ կարա ասեմ, ավելի շատ ավելի քիչ, բայց ֆիզիկայի հետ որ կապ։ Լավ, լավ։ Շնորհակալություն, դուք հենց նոր իմ կյանքը փրկեցիք։ Գոր։ Կյանքը եւ ապագան։ Անգամ Էմին գիրքա բերել այսօր, որ գորին պիտի ծուցի։ Ապացուցեմ։ Մոլեկուլների եւ ատոմների վերա։ Այս է ներքին շատ։ Մոլեկուլները եւ նրանց ատոմները։ Այդ գիրքը այստեղ է, դե։ Այո։ Հենց այսօր Էմին տպել է, տվել, ես կարծում եմ, որ ներսում քիմիայի գիրք է, բայց ոչ, առաջին դասը, հիշում ես, ես քեզ ասում եմ այս ամենը։ Ժողովուրդ սովետի ժամանակ տպված գրքերին մի հավատացեք։ Ֆիզիկայի գրքի առաջին դասն եմ սովորել, դա եղել է մոլեկուլներ։ Միակ դասն է եղել, որ ես սովորել եմ։ Մոլեկուլները, դա քիմիա։ Ես ես եմ, օքեյ։ Ֆիզիկայի մատը։ Ֆիզիկայի գրքը։ Ես ես եմ։ Այդ ֆիզիկան դրսում։ Մի վարքան, ես հիմա Էմին դեր ծնված չէր։ Մոլեկուլային կինետիկ տեսություն հիմունքներ։ Բարձր կարտա էլի։ Չէ, ես։ Եվ այս պիսով Մովսես դու կարող ես գնալ։ Շնորհակալություն։ Բայց Էմին գիտեք ինչով հաղթեց, ոչ թե որ ինքը գիտի ֆիզիկան, որ ուներ գիրքը։ Չէ, որովհետև սա այն դասն է եղել, որ ես պատասխանել։ Միակ պաստոր։ Այո։ Ատոմներին չի ասել։ Չնայած որ դասախոսի շատ էի սիրում, ուղղակի հենց հաջորդ դասը, գիտես ինչա, գրացակներեք հենց այն դասը սխալ է։ Որ մյուսն է պատասխանել։ Ինչ վերաբերում է Մովսես ձեր երկելուն, ում հետ նկարվես։ Հատուկ մեր ֆոտոգրաֆիան։ Ինչ ես անում։ Ստե գրելու են 9-րդ ռաունդ, իմի, ինձ մի արա։ Ու մի հատ էլ գորի հետ։ Դու որտեղ ես աշխատում։ Ու ամենաթիթեղանն են անելու մյուս հաղորդմանը գորնա բերելու։ Մի մոռացեք գրքեր։ Շատ։ Եվ ռուսերեն։ Եվ վերադառնանք Մովսեսին։ Հա, վերադառնանք, կատարումը ինձ համար բավարար չէր, ճիշտը եթե ձեզ ասեմ, ինչ որ վերաբերվում էր շնչառությանը եւ այլն, զգացվում էր, որ ունեք, բայց ձայնը մի տեսակ չեք կարողանում ճիշտ կառավարել։ Տեղեր, որտեղ որ պետք է քնքշություն, ձեզ մոտ ավելի առաջ էր անցնում ձայնը, իսկ տեղեր, որտեղ որ հենց պետք էր այդ հզորությունը, որ դուք օգտագործում եք սկզբում, այդտեղ մի տեսակ ձայնը քաշում էր, ինչ որ տեղ էր ընկնում, անհասկանալի տեղեր։ Գարիկ։ Մովսես ջան, ես վերջին մարդն եմ երևի այս աշխարհում, որ կարող է կարծիք հայտնել դասական երկեցողության մասին եւ առավելևս այն հիմնավորել։ Դա իմ բնակավարը չի, ես իրոք գիտելիքներ այդքան չունեմ, որպեսզի կարողանամ մասնագիտորեն գնահատական տալ, բայց որպես լսող ես կամ պետք է շաքաղվեմ, կամ պետք է ոգեշնչվեմ, կամ հաճույք ստանամ, կամ ոչ։ Այս դեպքում ճիշտ ասած դեմի թվարկած 3 զգացողություններից ոչ մեկը ինձ մոտ չառաջացավ։ Իրոք ամեն մեկը պետք է զբաղվի իր գործով, իմ գործը դասական երկեցողության հետ չի առնչվում, ես կարող եմ ավելի խանգարեմ, քան օգնեմ ձեզ, եթե մենք լինենք։ Ես կոմպոզիտորների ստեղծագործությունները եմ կատարում։ Դրանից ի դեպ պարադոքս նոր դեր կտա, որ աստորեն հայերեն լեզվով բրոնյան շարժման մեջ մասնակցում մոլեկուլներ, իսկ ռուսերեն բրոնսկե դիժենի դիժենի ատոմով։ Իսկ այստեղ լեզվային խնդիրներ կային։ Նո Մովսես հետ դա կապ չունի։ Մովսես ջան, ինձ էլ չհերիքեց, ինձ չհերիքեց ձեր հայերեն կինետիկ էներգիա, ոնց է, կինետիկ։ Կինետիկ էներգիա։ Այո։ Զգալով, որ դուք ունեք պոտենցիալ էներգիա, բայց ձեր կինետիկ էներգիան ինձ չհերիքեց, ցավոք սրտի, անցնենք մեր վճիռներին երևի թե։ Ես Մովսեսին ասում եմ ոչ։ Ոչ։ Ես ասում եմ ոչ։ Մովսես ջան, ցավոք։ Ես ձեզ ասում եմ այո, բայց դուք չեք անցնում հաջորդ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն։ Դե իմ կարծիքը երևի ժյուրիի հանդեպ ես չեմ հայտնի։ Իրանք, չէ, իրանք ավելի երևի փոխարու են։ Բնականաբար, բայց դու ինքդ ո՞նց ես գնահատում քո ելույթ։ Որտե՞ղ ես ասում, դու մաքուր երկեցի։ Ես վատ չեմ գնահատում։ Մնացածը թողենք հերոստատեսին, հերոստատ դիտողին եւ հանդիսատեսին։
Ասի ծաղում եք ըղում եք։ Հայկական ֆիզիկայի շեշտում Մենդելևի նկարն ա ուզում։